Hanun hor yevortvo yevokvuin serpo amen. Volchuintses sireli harazatner parilus serpolorin. Huysov amen ketal der Isus Kristosi shnorkov vogch yev arogchek. Giragi orerun sharagan gsorvink yev sharagan gerkenk miasin. Aysor kisherayin jamerkutyan mechi Zartutsiaks karoza yev aba anor hachortogh sken kohanamk aghotk nevor miasin bidi yerkenk yev aghotk parsatsnenk arastvats asem vor ais karoz aghotk kradze mer lusamit hayrabetneren surp hovan mantagunin yergu parov nakh patsadrem Batmem Hovanes Mantaguni Gatoigosi masin. Anika Znadze 403 tvaganin modavorabes zopats ashkhari mech yev ashagerdadze Surp Sahak Bartev Hayrabedi yev Surp Mesrop Mashtots Vartabedi anonts tserkindak tırdzvadze havatkov letsvats Եվ եկեղեցական գյանքին նվիրված Մոտավորապես 478 թվականին Անիգա ընդրված է ամենայն հայոց կաթողիկոս Եվ մինչև իր վախճանումը 490 թվական Վարած է կաթողիկոսական բաշտոնը 484 թվականին իր օրով է որ Գաթողիկոսությունը վաղար շաբաթեն Էջմիածնեն փոխադրված է թվին։ Կուզեմ իմանաք, որ Սուրբ Հովան Մանտագունի Գաթողիկոս սկանչելի հոգևոր անձ եղած է, անիկա ընդեմ բարսիկներու օրտնած է հայ ժողովրդի զինվորները, Հայոց Փանագը հատկապես Վահան Մամիգոնյանի գողքին եղած է քաչալերած է հայ զինվորները պաշտպանելու քրիստոնեական հավատքը եւ հայրենիքը եղած է Նեստորականության եւ քաղգետոնականության դեմ քրած է բազմատիվ ջարեր աբաշխարության Եվ Բաքի կարևորության մասին ինքն է որ Սուրբ Բադրակը մեր եւ ժամերկությունները կանոնավորած է քրած է նաեւ Սարգավակի քահանայի եւ եպիսկոպոսի ծերնատության կանոնը նաեւ քրած է Թիվով 17 շարականներ նվիրված Դեր Իսուս Քրիստոսի այլագերբության Ինչպես նաև թարգմանիչ Վարդապետներուն եւ Հրիփսիմյանց գույսերուն։ Մենք այսօր պիտի իր գլխավոր աղոթներեն մեկը, քարոզ եւ աղոթներեն մեկը երկենք, Զարթուցիաքսը եւ աղոթքը սկենք անանք։ Ասեմ որ այս մեկը գոչվի քարոզ։ Շարագան չէ, այլ քարոզ է։ Մեր բոլոր ժամերկություններուն 7 ժամերկություններուն մեջ գլխավոր քարոզ գլա, որ Սարգավակը ինք գարդասան է կամ գերք է, եւ ապա գլխավոր աղոտ գլա, որ օրվան ժամարարը կամ գրոնավորը գգարտա։ Քիշերային ժամերկությունը մեր հայաստանյաց արաքելական եկեղեցվո 7 ժամերկություններեն առաջինն է, որ գգադարվի լուսապած դագավին չպացված գիշերային վերջին ժամերուն ուր վանականներ գարտնային աղոտ կբարձրացնային առաստված ասելու համար որ ըզ մնացած գիշերը սրբությամբ անցնենք դեր եւ արժանի ելանք երբ լույսը բացվի քու անունդ փարապանելու այսօր գիշերային ժամերկությունները գգադարվին արավոտ լույսը բացվելեն յետքը որովհետև ճշմարտաբար
գյանքի հևկոտ վիճակները շատ բաներ փոխած է։ Ասեմ, որ գիշերային ժամերգության մեջ 5 գլխավոր քարոզներ եւ 5 գլխավոր աղոթներ կան, որոնց մեջ առաջինն է Հովհան Մանտագունիի գրած այս քարոզն ու աղոթքը, իսկ մյուս 4-ը գոչվին կանոն, որովհետեւ ըստ ցայնի անոնք գգարտացվին այդ քարոզները եւ գգարտացվին այդ աղոթքները։ Եկեք նախ թարգմանությունը ընթերցեմ, ասեմ, որ այս Զարթուցյալ քարոզը երկու ծևով գսվի։ Մեկը դա թիվ գսվի արագ եղանակով ամենօրյա ժամերկության ընթացքին, ամեն օր, երբ որ գիշերային ժամերկություն կարգտացվի, այսպես Զարթուցյալ ամենեկյան յանքստեն եկնո, զոր շնորհած մեզ մարդասերն Աստված, ի մխիթարություն եւ իսկ Փոփանս նկարության մերում եւ այլն։ Իսկ երկրորդ ծևը հանդիսավոր ծերվն է, զոր գերկվի գիրագի օրերուն եւ նաեւ հսկումներու ժամանակ։ Այս Զարթուցյալ քարոզը Հովհան Մանտագունին ներշնչված է սաղմոսներեն եւ Բողոս Արաքյալի թուղթերեն, եւ այսպես գեղեցիկ համատումը կդարած է, որով նայեցեք ինչ կխնդրե հայրապետը։ Մենք ամենքս քունի հանգիստեն արտընծողներս, քունը զոր մեզի մարդասեր Աստվածը շնորեց մեր դգարությունը ըսփոփելու եւ բխիտարելու համար, եւ մեր դիրոջ ու փրկչին Հիսուս Քրիստոսի ամենասուրբ անունը հոգեվոր երկով միապերան փարապանելու եւ բադվելու համար եկողներս, երկյուղածությամբ աղոտկի գերանք անոր արչեւ, դիրոջ արչեւ, եւ քոհություն մատուցանենք անոր գիշերվան բաշտամունքի այս ժամուն, մեզի շնորհած իրավունքին եւ արդարության համար, որ իր ողորմությամբ մեզ ընդրեց եւ շնորեց մեզի նմանիլ երկնային հրեշտակներուն, ըլլալ փարապանողները մեր եւ ամենուն դիրոջ Աստուծո։ Այսուհետեւ մենք եւս սրբելով մեր անձերը խղճահարութենե եւ չար կորձերը, սրբությամբ բարձրացնենք մեր ցերկերը առանց բարգության եւ առանց երկմդության, եւ խոստովանելով մեր սրդերուն քախնիկները ծածկակետ Աստուծուին, հավատքով ներում եւ քավություն խնդրենք անգե մեր հանցանքներուն համար, որբեսի մարդասերն Աստված բոլոր սուրբերուն բարեխոսությամբ եւ աղոթքով ընդունելով մեր բաղադանքներն ու աղոթքները, շնորհե մեզի առաքինությամբ ապրիլ եւ իր գանկին համեմատ անարատ վարք ունենալ այս աշխարհիս մեջ եւ արժանի ըլլալ հավիտենական եւ երկնային խորաններում, զոր խոստացավ իր սիրելիներուն ճշմարիտն Աստվածը Հիսուս Քրիստոսը, դեր մեր ողորմե եւ ապրեցուր գեցո դեր։ Գիշերվան մնացած մասը, կամ մենք բարերը կփոխենք փոխանակելու ըզ մնացված գիշերիս, գսենք զորը զայս, այսինքն այս օրը խաղաղությամբ անցնել հավատքով, խնդրենք դիրոջմեն շնորհյա դեր մեր անձերու բահբանության համար, խաղաղության հրեշտակը խնդրենք դիրոջմեն շնորհե դեր մեր հանցանքներուն համար, քավություն եւ թողություն խնդրենք դիրոջմեն շնորհե դեր մեր անձերուն համար, Սուրբ Խաչին մեծ ու գարող զորությունը եւ օգնությունը խնդրենք դիրոջմեն շնորհե դեր։ Առավելապես մեր ճշմարիտ հավատքին համար միապերան աղաչենք դիրոջ դեր ողորմյա։
մեր անձերն ու զիրար ամենագալ դիրոճը հանցնենք, քեզ դիարընդ հանցներիցու, քեզ դիրոճըդ կանցնենք մենք մեզ, դեր Աստված մեր, քու մեծ ողորմությանդ համաձայն ողորմե մեզի, եւ եկե գսենք երեք անգամ, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա. Ավասիկ դեսեք սիրելներ, որքան սկանչելի խորուրդ կա այս քարոզին մեջ, ապաշխարության գոչ, մեղքերու խոստովանության գոչ, քաղնիկներ սրդի մեջ չծածկելու գոչ, որովհետև ծածկակետն Աստված այդ բոլորը գիտե։ Եկեք մենք ալ հավատքով խոնարեցնենք մեր անձերը, ապաշխարության արցունք տապենք, զղջանք մեր գադարած մարդկային բոլոր սխալները մտածումով, խոսքով ու գործով, եւ խնդրենք Աստուծո մե, որ ներե մեզի, Դեր Հիսուս Քրիստոս իր արյունով բժշկե մեր հոգին վերքերը, եւ մենք կարողանանք հոգեորապես ամեն օր աջիլ սրբության մեջ ընթանալով։ Անշուշտ այս քարոզը եւ աղոթքը քրափարով է, այսինքն հին հայրենով, թասական հայրենով, ես քարոզը պիտի երկեմ թասական հայրենով, սակայն աղոթքը պիտի կարդամ աշխարհապարով թարգմանված երջանկայ շադակ մեր օրդնյալ ուսուցիչին Զարե Սրբազանին կողմէ։ Զարթուցյալս ամենեքյանի հանգստենե կնո, զոր շնորհած մեզ մարդասերն Աստված, իմը խիտարություն եւ իսպոպանս դգարության մերում, եւ եգյալքս միապան հոգևոր երկով, իպարապանություն եւ իբադիվ ամենասուրբ անվանդյարը մերո, եւ պրչին Հիսուսի Քրիստոսի, ահիվ եւ թողութիամ գացուկ հաղոց առաջին օրը, եւ կոհացարուգս նման է իքիշերային ժամուս հայսմիկ, վասնիրավանց եւ արդարության օրը, որ ընդրյացս մեզ ողորմության բնյուրով, եւ շնորյաց մեզ բերել ըստ նմանություն երկնային ռեշտագած, իպարապանիչս դյարն Աստուծո ամենեցուն եւ մեզ լինիլ, եւ մեկ այս ու հետև սրբելով զանցինս մեր, ի խղճե եւ ի չար քործոց, համբարձու գսերս մեր ի սրբություն առանց փարգության եւ երկմդության, հավատով խնդրես ուգ ինման է ըսկավություն եւ ըստողություն հանցանած մերոց, խոստովան լինելով ըսկախնի սրդից մերոց ծածկակի դին Աստուծո, որ բեզի ընդունելով զբաղադանս մեր աղոթյուք եւ բարեխոսությամբ ամեն այն սրբոց, շնորհես է մեզ մարդասերն Աստված, գյալ առաքինությամբ եւ անարատ վարուկ ըսկամած նորա հայսմ աշխարհիս, եւ արժանավոր լինելով հավիդենական եւ երկնային խորանացն զոր խոստացավ, սիրելյաց յուրոց ճշմարիտ Աստված Հիսուս Քրիստոս, դեր մեր գեցո եւ ողորմյա,
Getzoder zorazais chagagutyam antsutsanel havadov idyarnech entresuk shno Zreshtak Chagagutyan Bahaban Antsants Merots Idyarnech Entresuk Shnor Yader Azkavutyun Yevstogutyun hansanats merots idyarnech entresuk shnor yader Eser pochachin meds yev garogh zorutyunen hoknutyun antsants merots idyarnech entresuk shnor yader yev yevs miapan vasen ճշմարիտ yev surp havaduis mero Azder agachesuk der vogoremya Zantsinas mer yevas mimyanas yarnastutzu amenagalin hats narasuk kez yartants neri Vogor miats mes der astvats mer ast mezi vor mutyankum asasug amenek yam yapanu tyam der vogor mia der vogor mia der vogor mia Շնորհակալություն կհայտնենք քեզի, ով դեր մեր Աստվածը, որ հանգիստ և խաղաղքումը բարգևեցիր մեզի, և արտընցնելով գարելիությունը դվիր, որ առավոտ գանուխ երկրպագենք քու ահավոր ու փառավոր և սուրբ անունիդ։ Գաղաչենք քեզի դեր, թույլ դուր, որ խաղաղությամբ անցնենք մնացյալ օրը, Եմ մեր բանդուղթի ամբողջ կյանքի ընթացքին մեզ քու երգյուղովդ ամրացուր և բահբանե, որպեսզի այս աշխարհի մեջ փորձությունները հերու և անարատ կյանքով ապրելեիդ հավիտնական կյանքիդ անխրով և խաղաղ նավահանգիստ հասնինք մեր տիրոջ և Փրկչին Հիսուս Քրիստոսի շնորհքովն ու մարդասիրությամբ անոր հետ քեզի հորդ Եվ Սուրբ Հոգիդ գվայլեն փառքը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, խաղաղություն բոլորին, Աստուծո երկրպագենք։ Բարերար դեր, քու սիրովդ նայե քեզի երկրպագողներուս և Սուրբ անունդ պարապանողներուս։ Ամենազոր դեր, խաղաղացուր մեզ Բոլոր սատանայական խրովություններեն և աշխարհեն եկող ալիքներեն քու խաղաղության հրեշտակը դղրգե մեզի որբեսի մեր գողքին ըլլա և մեզ անխրով բահե օր ու գիշեր արթուն ըլլանք թե հանգիստի մեջ
որբեսի բարե բաշտությամբ եւ արժանավոր գերբով քեզից զարայելով այս յանքին մեջ ով դեր հասնինք քու երկնավոր հավիտենական արքայությանդ որ ըսկիսպենի վեր պատրաստեցիր քու սուրբերուդ հավատացյալներուդ եւ անոնց հետ միասին շնորհակալությամբ փառավորենք ես հայր որդի եւ սուրբ հոգի այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն միշտ աղոթք բարձացնենք առաստված սուրբովան մանթագունին հետ միասին խնդրելով աստուծմե որ դերը օրդնե մեզ ները մեր մեղքերը մեր ազգային մեղքերը եւ իր հրեշտակները բահաբան գարկե մեր եւ մեր ազգին շուրջ որբեսի անխրով մնանք դիվ եւ գիշեր եւ կարողանանք պատրաստ ըլլալ հավիտենական յանքը ժառանգելու սիրելի քույրեր եղբայրներ սորվեցեք այս քարոզը սորվեցեք այս աղոթքը մշտապես լուսապացին աղոթք բարձացուցեք ծեր ընտանիքի անդամներուն համար ծեր հոգիի փրկության համար եւ մեր ազգի ու համայն քրիստոնյաներուն համար թող դիրոջ ողորմությունը եւ մեր սուրբ հայրապետներու բարեխոսությունը մեր ազգին վրա ալլա որբեսի կարողանանք ազգովին դուրս գալ այս ներյալ վիճակեն ու փառապանել ամենասուրբ երրորդության անունը աստված ես արադաբես թողորդնե բարի եւ օրդնյալ գիրագիծ ձեր բոլորին